Արձագանք եմ, Թբիլիսի օրինակը շատ լավն էր, ես էլ ճիշտն ասած միշտ փորձում եմ ոչ թե Լոնդոնը նայել, այլ հենց մեզ ավելի մոտ գտնվող, եւ դուք խոսում եք Թբիլիսի մասին, դուք տեսել եք Թբիլիսի մետրոն ոնց է աշխատում, քանի րոպեում է գալիս եւ քանի վագոն է սպասարկում գնացքը եւ մեր մետրոյի այժմյան ցավալի վիճակը։ Այո, մենք գնում ենք վերազինման, դեմ տեղյակ եմ, բայց դեռ պատրաստ չի մեր մետրոն սպասարկելու լրացուցիչ ուղևորահոսք։ Նաև տրանսպորտը, Թբիլիսին ավարտել է արդեն իր խնդիրները, ունի նաև միասնական տրանսպորտային համակարգի, տոմսային համակարգը եւ պետք չի 80 ժամ այդ մտնել հավելված, առնել տոմս, եթե մոռացել ես, շատ ավելի արագ քարտով արագ վճարում անցնում են։ Գուցե սկզբից դառնանք Թբիլիսի տրանսպորտի համակարգն ունենանք նոր։ Շնորհակալություն Տիկին Աբգյան, դուք արդարացիորեն նշեցիք, որ Թբիլիսին խնդիրների մեծ մասը կարողացել լուծել և դա իր շնորհիվ նաև միասնական տոմսային համակարգի։ Հիմա մենք մեր մոտ նաև դա ենք ներդրել և փուլային տարբերակով արդեն 24 թվականին ամբողջական անցում է կատարելու միասնական տոմսային համակարգին։ Դա կբերի մի կողմից վնասաբերության նվազեցմանը, որտեղ 100 դրամ դրույքաչափ օրինակ մետրոյի համար ինքը չի ծածկում այն ծախսերը նվազագույն, որոնք կատարվում են մետրոյի վրա։ Եվ Թբիլիսին այդ առումով միասնական տոմսային համակարգով այդ խնդիրը լուծել է և կարողացել բավարար ֆինանսավորում ապահովելով զարգացնել իր մետրոպոլիտենային ցանցը, որի հնարավորությունը մենք 100 դրամ ծրագրի պարագայում ցավոք չունենք։ Դա փուլային լուծում է ամեն դեպքում։ Հիմա կոնկրետ մենք վճարն ենք բարձրացնում, որը թույլ կտա որոշակի առումով ծանրաբեռնվածություն թեթևացնելով խթանել հասարակական տրանսպորտի զարգացումը։